Շատ լավ, հաջորդ։ Հսկողական 146 զեկուցել նոր ներկրված ավտոբուսների երթուղի դուրս գալու աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, այս մասով ինչ պլանավորել էին կատարվածա, միատեսօր եթե հարմար է զեկուցեմ ու ժամանակացույցը ներկայացնեմ իսկ գործակարգավորական։ Ինձ թվում է հիմա ներկայացնեք, պարոն Հարությունյան, այն ինչը որ կա, այսինքն փաստացի բոլոր նրանք, որոնք որ գիծեն դուրս եկել, եւ այն առաջարկը, որը որ դուք եք անում։ Առաջարկի մասով ժամանակացույցը այս պահին չեմ կարողանա ասեմ, մյուս գործակարգավորականին կարողանամ ասել։ Իսկ տրամաբանության մասով, պարոն Հարությունյան, տրամաբանության մասով կրկնվող գծերի բացառում, արդյունավետության բարձրացում եւ վիճակի բարելավում է բերել։ Այսինքն գազելների առհասարակ դուրս բերում բոլոր մնացած։ Այո։ Շատ լավ, ամենատրամաբանական առաջարկն է, պարոն Հարությունյան ջան։ Եկեք այդ տրամաբանությամբ հասկանանք, այս հանձնարարականը եւ ըստ այդմ շարժվենք։ Հաջորդ։ Սկողական 172 զեկուցել Երևան քաղաքում իրականացված